Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշման տրամաբանությունն այն է, որ պետությունը այս հարաբերություններում անելիք չունի։ Հələ մի պահ պատկերացրեք, հələ մի պահ պատկերացրեք, ասենք մարդուն ասես՝ արի քեզ տամ կեցության սնունդի ծախսեր 30,000 դրամ, արի միտինգի, հա՞։ Քրեական վարույթ է հարուցվում, այդ անձին ասում են՝ մի հատ բեր չեկերով տեսնենք քանի հատ ջուր առար, քանի հատ բուտերբրոդ, եթե տակը փող մնաց, քրեական է, եթե տակը փող չմնաց, քրեական չի։ Հենց Վենետիկի հանձնաժողովը որպես բավականին ողջամիտ կառույց, շատ տարօրինակ է, որ մեր կարծիքներն էլ համընկել է Վենետիկի կարծիքի, Վենետիկի դիրքորոշման հետ, ընդ որում ավելի վաղուցվանից է համընկնում, բայց կարծես թե մեր հետ ոչ մեկ համաձայն չէր երկրի ներսում իշխանությունների մեջ, էլի։ Բավականին ողջամիտ դիտարկումներ է արել, իսկապես, ժողովուրդ ջան, մենք ամեն իրավաբանական, իրավական ցնորամտություն այնքան է արծարծվում մեր կյանքում, մենք սկսում ենք լուրջ քննարկել այդ ցնորամտությունները ու մտնել դրա դետալների մեջ։